ասացին, որ դա մեր երկրում մեր սերտիֆիկատի հավավերացումը դեռ չի էլ ավարտվել։ Ինչ է նշանակում մեր երկրում չի ավարտվել, եթե այն օգտագործվում է։ Որ ասացին, որ դեռ իրենց չի փոխանցվել, որ իրենք էլ տան այլ երկրներին։ Վստահեցնում եմ, որ փոխանցվել է։ Տիկին Աբանեսյան, մի հարց, որը չգիտեմ պարզաբանվել է թե չէ, բայց շատերին իսկապես հետաքրքրում է այդ թվում պատվաստված անձանց։ Մենք էլ պատվաստվեցինք, չիմացան դրա պատասխանը։ Եթե քաղաքացին Ինչի պատասխանը կներեք։ Հիմա հարցնա։ Եթե քաղաքացին պատվաստվում է երկու անգամ եւ ունենում է, այսինքն պատվաստման այդ վկայագիր, հավաստագիր, չգիտեմ, դրանից հետո երկիրը լքելու դեպքում պետք է նորից թեստ անձնի, թե ոչ։ Նախ ասեմ, որ ինչ են շանկում, պատասխանը չստացանք։ Ձեր հավելվածը դուք բեռնել եք ձեր հեռախոսի մեջ եւ չի արտահայտվել ձեր պատասխանը թեստա վակցինացիայի։ Իշնացած մեզ չեն ասել, որ պետք է բեռնեն, չեն տեղեկացել, պետք է։ Մենք դրա մասին բավական մանրամասն, այո, սիրով, իհարկե, միանշանակ։ Ուրեմն կարող են մեր քաղաքացիները պատվաստվելուց հետո ներբեռնել իրենց հեռախոսի մեջ համապատասխան հավելված, որի մանրամասն տեղեկատվությունը, թե քայլերով ինչպես դա պետք է արվի, մեր կայքում կա, խնդրում ենք մտեք, նայեք, եւ այն շատ հեշտ է, շատ լավ աշխատում է, եւ պատվաստվելուց հետո հայտնվում է կանաչ barcode-ը, որը ասում է առաջին եւ վերևում նշում է կատարվում առաջին դեղաչափ, երկրորդ դեղաչափ։ Եվ երկրորդը Հայաստանից մեկնելիս պետք է ուշադիր լինել այն երկրի քաղաքականությանը, որտեղ դուք մեկնում եք։ Պատվաստված լինելով դուք կարող եք գալ Հայաստան, եւ դա մեր քաղաքականությունն է, որ պատվաստումը եւ թեստավորումը երկընտրանք են, որը կուզի քաղաքացին, դրանով էլ կժամանի Հայաստան։ Այլ քաղաքացիների մասին է խոսքը։ Բոլոր քաղաքացիների մասին է խոսքը։ Իսկ մեր դեպքում, այսինքն պետք է նայենք, որ երկիր ինչ կան։ Այո, պետք է նայեք, որ երկիր, որ մեկնում եք, այդտեղ ինչ քաղաքականություն է ընդունված։ Իսկ Տիկին Ավանեսյան, այն քաղաքացիները, որոնք չունեն սմարթֆոն, հետեւաբար նաեւ հավելված ներբեռնելու հնարավորություն, իրենք ինչպես պետք է տարածեցնան։ Շատ հանգիստ կարող են իրենց պոլիկլինիկայից վերցնել թղթային տարբերակը, դա եւս հստակ կերպով կարգավորված է։ Այո, դեղաչափը ընդունելուց հետո իրենք Այո, այո։ Ինչպես է գործում հավելվածը, դա ասեմ։ Արմեդի մեր հավելվածն է, եւ մեր կայքում, եթե նայեք, ամբողջապես ցուցադրված է, թե ինչպես ներբեռնենք։ Իսկ մի բան էլ եմ հստակեցնենք, էլի ներեցեք։ Հիմա գոնե հրապարակեն այն երկրների ցանկը, որտեղ կարելի է առանց թեստ հանձնելու պատրաստված լինելու դեպքում ազատ մեկնել, մուտք գործել։ Չգիտեմ, գոնե մեր հարևան երկրները, Վրաստանը, Իրանը, էլի մի հարևան ունենք, Ռուսաստան մեկնելու դեպքում։ Ես նորից ձեր հարցումները կփոխանցեմ իմ գործընկերներին եւ կխնդրեմ մանրամասն տեղեկատվություն տալ։ Տիկին Ավանեսյան, օրինակ օտար երկրացիներին պատվաստելու հետ կապված խնդիր չեք տեսնում, որ Հայաստանը այդ պատվաստանյութերը ձեռք է բերում եւ օրինակ անվճար հիմունքներով պատվաստում է օտար երկրացիներին կամ այն զբոսաշրջիկներին, ովքեր այս օրերին գտնվում են այստեղ ու հերթեր են գոյանում պատվաստելու հետ կապված։ Ուզում եմ հասկանալ, մենք օրինակ պետական բյուջեում այդքան գումար ունենք, որ այդքան պատվաստանյութ ենք ձեռք բերում ու մեր գումարներով պատվաստում ենք օտար երկրա քաղաքացիներին, այն պարագայում, երբ օրինակ հայաստանի քաղաքացիները երկրներում ամեն ինչից օգտվում են վճարովի հիմունքներով։ Հնարավոր է դներեք, ես էլ ավելացնեմ, վճարովի դարձնենք ի վերջո։ Ես նորից պետք է կրկնեմ, որ մեր նպատակը եւ COVID-ի բուժման ժամանակ եւ դրանից հետո ուրեմն պատվաստումը հասանելի դարձնել Հայաստանում գտնվող օտարերկրացիների համար, կրել է մարդասիրական եւ զուտ հակահամաճարակային հստակ նպատակ։ Ինչու՞, որովհետեւ COVID-ը չի ճանաչում ոչ քաղաքացիություն, ոչ կարգավիճակ, ոչ տարիք, եւ Հայաստանում լինելով անձինք, եթե հիվանդացել են COVID-ով, ապա նաեւ բուժվել են, որովհետեւ հանրային տանգ են ներկայացնում եւ պիտի հնարավորինս պետությունը անի կանխելու տարածումը վարակի։ Այսօր հերաշխիքներով մարդասիրական, եթե կարելի է, այո։ Պետք է նախարար կներեք, ես հասկանամ, բայց հայաստանի պետական բյուջեն սահմանները եւ այո, իհարկե, միլիոնանոց իրանի պատրաստել կան։ Հարցումներ իրանցների մասին, այո, հանդիկներին։ Եթե թույլ տայք, ես հենց ուզում էի շարունակել եւ ձեր հարցին պատասխանել։ Հաջորդիվ, տեսնելով, որ պատվաստման այսպիսի մեծ հետաքրքրություն է առաջացել, մենք կառավարությունը նշարի վրա պետք է դնի, որ արդյոք մի փոքր վճարը պատվաստման դիմաց եւ այն
որ քաղաքացիները գալիս են, օտարերկրյա քաղաքացիները գալիս են Հայաստան, ճանաչում են Հայաստանը, ծախսում են գումարներ Հայաստանում, եւ Հայաստանի վարկանիշը այս ընթացքում ինչպես է բարձրանում, կարծում ենք խելամիտ որոշում կկայացնի եւ արդյունքը բոլորիդ հայտնի կլինի։ Հետագայում եթե հոսքերը այնպես մեծանան, որ մենք իսկապես չկարողանանք կառավարել, ինչով է պայմանավորված, որ ցուցանիշներա, որ վիճակագրական տվյալները ամեն օր 11-ին հրապարակում եք, այնտեղից համվել է COVID-ի մահացածների տանուր թիվը եւ նշում եք միայն օրվա մահվան դեպքերը։ Ես մի հատ նայեմ, ուշադիր չեմ եղել, թե ինչն է փոփոխվել, կնայեմ, կտեսնենք, չեմ կարծում, որ ինչ-որ հատուկ բան կա։ Բայց վերջին այս երկու ամսվա ընթացքում է դա համբել 100 զարշավի ընթացքում, ինչ-որ չեմ կարող ասել, և որևէ նման միտում չկա։